Սիրելիներս ողջույն, իմ շատ սիրելի բարեկամներ, ինչպե՞ս եք։ Նախ շնորհակալ եմ, որ միացել եք իմ ալիքին։ Գիտեմ, որ Ռուսաստանից հիմա շատ դժվար է դիտելը։ Ես յուրաքանչյուր տեսանյութի ներքևում նկարագրության բաժնում ձեզ կթողնեմ Տելեգրամյան իմ ալիքի հղումը։ Եթե կարող եք այդ միջոցով դիտել տեսանյութերը, խնդրեմ կարող եք գրանցվել իմ Տելեգրամյան ալիքին ու դիտել տեսանյութերը, գոնե այդպես կարող եք մի քիչ հետևել բաղադրատոմսերին։ Այսօր շատ համեղ պոնչիկներ ենք պատրաստելու, համեղ, փքուն, գեղեցիկ։ Հեշտ է պատրաստման եղանակը, շատ քիչ բաղադրիչներ են անհրաժեշտ, այնպես որ մնացեք իմ հետ, հետևեք յուրաքանչյուր կարևոր տեխնիկական քայլերին եւ ձեր մոտ էլ կստացի բավականին համեղ։ Սիրելիներս, օգտագործելու ենք ալյուր, ընդամենը 250 գրամ, եթե ցանկանում եք ավելի շատ պատրաստել, յուրաքանչյուր բաղադրիչ ընդամենը պետք է կրկնապատկել։ 2 հատ ձու, 50 գրամ կաթ, 40 գրամ շաքարավազ, շաքարային վանիլին է, 4 գրամ սովորական չոր խմորիչ է, 3 գրամ աղեր, մի պտղուն ծաղ այսպես, եւ 30 գրամ կարագ։ Սկզբի համար ինչ ենք անելու, ալյուրը վերցնում ենք, սովորական ալյուր է, հաց թխելու սովորական ալյուր է, ես շատ բարձր որակի չեմ օգտագործում, հիմա շատ տաք է եղանակը, այս ալյուրներն էլ իմ համար օրինակ բավական են, ավելացնելու եմ շաքարավազը, վանիլինը, խմորիչը, աղը, այսպես պատարակաղով մի հատ լավ խառնում ենք։ Ավելացնելու եմ 2 ձուն, կաթը, ձուն և կաթը սառնարանից է, քանի որ շատ տաք է, սառնարանից եմ դուրս բերել, որպեսզի խմորը շատ տաք չլինի։ Ու հավաքում ենք խմորը։ Հիմա մի քիչ պատարակաղով եմ անում, հետո գեղեցիկ ձեռքերով հավաքելու ենք, իսկ կարագը վերջում ենք ավելացնելու, կարագը սենյակային ջերմաստիճանում է։ Ձեռքերով կհավաքենք։ Եթե մի քիչ ձեռքերին կպչուն լինի, չվախենաք, ալյուր չենք ավելացնում, շատ կարևոր պայման է, որովհետև կարագ ավելացնելուց խմորը լավ հավաքվելու է։ Կտոր ավելացնում եմ կարագը և թողնում եմ, որ լավ լուծվի խմորի մեջ։ Չգիտեմ, նշեցի, որ 30 գրամ կարագ է։ Չեմ հիշում արդեն նշել եմ, թե ոչ։ Այդ գործողությունը կարող եք անել նաև հարիճի միջոցով։ Ավելի արագ կստացվի, ավելի հեշտ կստացվի, քանի որ փոքրիկ խմոր է, հենց ձեռքերով էլ ես կանեմ։ 4 մասի եմ բաժանել կարագը, յուրաքանչյուր անգամը հենց տեսնում ենք, որ լուծվում է, կարող եք ավելի փափուկ մի փոքրիկ հալեցնել, բայց քանի որ շատ շոկ է, այստեղ մի անգամից հալվում է ամեն ինչ, ես շատ չեմ տաքացրել կարագը, թողել եմ հենց սենյակային ջերմաստիճանի։ Եվ վերջին կտորը, այ հիմա տեղափոխում եմ սեղանի վրա, ու այսպես հավաքում ենք, այնքան ենք հունցելու, որ մեր խմորը հավաքվի, պետք է արդեն չկպնի սեղանին, ինքը լավ հավաքվի, այ պետք է չալարեք, հավեսով այսպես հունցեք ու հավաքեք, այ դրա համար եմ ասում, եթե հարիճով անեք, շատ արագ է ստացվելու ու հենց ամանի մեջ էլ կարող եք անել։
սիրելիներս, խմորը արդեն լավ հավաքվել է։ Այ տեսեք, փափուկ կարագը հալվել է արդեն, շատ արագ արդեն պետք է դնեմ։ Նույն տարայի մեջ եմ դնում, մի փոքրիկ ալյուր կանեմ։ Դնում ենք։ Երեսը ծածկում ենք, շատ չենք պահում, 10-20 րոպե, որովհետև խմորը վրա ենք բերելու։ Ծածկում ենք, ես ինձ թողնում եմ սենյակային ջերմաստիճանում, որովհետև բավականին տաք է։ 10-20 րոպեն ինչի համար եմ ասում 10-20 րոպե, հնարավոր է 10 րոպեին բավական լինի խմորը վրա բերելու համար, հնարավոր է 20 րոպե, կախված է որ քաղաքում եք, ինչ եղանակ է ձեր մոտ, որտեղ եք պահելու խմորը։ Այնպես որ կհանդիպենք 10-20 րոպեից։ Սիրելիներս, անցել է 10 րոպե, բացում ենք, տեսեք խմորը կարծես թե ինչպես որ թողել եք, այնպես էլ մնացել է, այսպես հիմա ձեռքով վրա ենք բերելու, մի փոքրիկ այսպես իրեն ուժ ենք տալիս, կարելի է ասել։ Եվ վերջ, թողնում ենք մոտավորապես 30-ից 40 րոպե, որպեսզի խմորը լավ հասունանա։ Ուրեմն խմորը վրա ենք բերում, մի փոքրիկ կարող եք ձեռքերը ձեթ հոտել, որպեսզի խմորի հետ հեշտ աշխատեք ու խմորը բաժանում ենք գնդերի։ Դուք որոշեք մեծ, փոքր գնդերի, ես մոտավորապես 15-16 գունդ եմ բաժանելու, փոքրիկ գեղեցիկ պոնչիկներ ենք պատրաստելու, աչքաչափով կարող եք անել կամ էլ կշռքի միջոցով, այսպես փոքրիկ գնդեր ենք անում։ Մի փոքրիկ ամանը, այսպես, ալրոտեք, հարմար տարավերցրեք ու գնդեր ենք անում։ Հիմա գնդերը իմ մոտ ստացվեցին մոտավորապես 34-36 գրամ, այսպես փոքրիկ գնդեր ենք անում, տեսեք, նուրբ գնդեր ու տեղավորում ենք։ Հիմա կասեմ քանի հատ ստացվեց, երևի 12-13 հատ գունդ ստացվեց, այսպես սիրուն գնդեր ենք անում, տեղավորում, հետո երես ստացքում, այլ հիմա կթողնենք, որպեսզի մի փոքրիկ հասունանա։ Այնքան նուրբ խմոր է ստացվել, այնքան նուրբ չեք պատկերացնի, այս մի հատը չի տեղավորվում, մի կետ պետք է խցկենք, տեղավորենք, տեսեք, այնքան նուրբ, փափուկ, շատ հեշտ է աշխատելը նման խմորների հետ, սիրելիներս։ Ուրեմն 30 րոպե կպահենք, հետո նորից կհանդիպենք, երեսը ծածկում ենք ու ասում ենք հաջողություն։ Անցել է մոտավորապես 23 րոպե, սիրելիներս, մեր գնդերը այսպիսի տեսք ունեն։ Հիմա ինչ պետք է անել, փոքրիկ թղթեր, քանի որ տապակելու ենք, կտրատեք, պատրաստ պահեք։ Հիմա յուրաքանչյուր գունդը ես կվերցնեմ, ներփորեն, նորից իրեն զգուշորեն այսպես գունդ եմ անելու, առանց շատ վնասելու, տեսնում եք իրեն փուչիկներ են լինում գեղեցիկ ու դնում ենք այդ գնդերի թղթերի վրա, այսպես վերցնում ենք, զգուշությամբ նորից գունդ ենք անում, քանի որ փռված տեսք ունեն ու դնում ենք և վերջինը, հիմա ինչ ենք անում, դեռ չենք վերջացրել, եթե ցանկանում եք հենց այսպես էլ պահել, իսկ եթե ցանկանում եք, որպեսզի օղաբլիթների նման լինի, հենց սովորական մատով, այսպես, մի փոքրիկ տեղ ենք պահում, զգուշությամբ, դապես ցույց տամ, որպեսզի ձեր համար էլ հեշտ լինի, այսպես ենք անում ու տեղադրում ենք ու թողնում ենք, որպեսզի հասունանա։ Ձեռքով այսպես օղակ ենք անում, փաթաթում, եթե լավ խմոր եք արել, ձեր օղակը շատ գեղեցիկ էլ կստացվի, այսպես։ Սիրելիներս, այս գործողությունը կատարելուց հետո, ես արդեն վերջին եմ կատարում, կամ երեսը ծածկեք գեղեցիկ, որպեսզի չչորանա, շատ կարևոր է, կամ էլ բերեք գազօջախի մեջ, ջեռոցի մեջ։ Ես հենց այդպես էլ կանեմ, ջեռոցի մեջ կպահեմ, էլի 20-25 րոպե, հետո արդեն տապակելու ենք։
Տեսեք որքան գեղեցիկ կրկնապատկվել են չափերով, ճիշտ է օղակները ծածկվել են, փակվել են, բայց խնդիր չկա, թող հենց այսպես էլ լինի, ձեռք չենք տալիս, որպեսզի լավ ստացի, սիրելիներս, ձեթը տաքանում է, այնպեսի անվերցեք, որ մի քիչ ձեթ օգտագործեք, փոքր վերցրեք, որպեսզի բարձրություն ունենա, կարևորը տապակելուց էլ հեշտ տապակվի, ձեթը հենց տաքանում է, կրակը նոր ցածրացնում եք, բարձր կրակի տակ չենք տապակելու, անմիջապես կարմրելու է, ներսից խմոր է մնալու, պետք է մարմանդ լինի կրակը, բայց ձեթը պետք է լինի լավ տաքացած։ Սիրելիներս երկու կողմից այսպես հանգիստ մարմանդ կրակին տապակում ենք ու շարունակում։ Հրաշք են ստացվել 250 գրամ ալյուրով մի հրաշք բան ենք ստացել, հիմա գեղեցիկ կմատուցենք սիրելիներս։ Տեսնում եք, չէ, հրաշք, այսպես շաքարի փոշիներից անում ենք ու ասում ենք բարի ախորժակ տեսեք, սիրելիներս հրաշք է ստացվել։ Համեղ, շատ քիչ բաղադրիչներով, արագ պատրաստվող, համեղ նախաճաշ։ Կարող եք կրեմով ուտել, կարող եք մեղրով ուտել, կարող եք ջեմերով, ինչով որ ուզում եք, բայց ինքը հենց այսպես է շատ համեղ է։ Ես այսպես եմ սիրում, այս տարբերակն եմ սիրում։ Սիրելիներս, հիմա կտրենք, տեսենք ինչպիսի տեսք ունեն։ Տեսեք, ինչ լավ թխված, ընդիր, փափուկ, այնքան փափուկ է, այնքան առաձգական ու նուրբ է, շատ գեղեցիկ տեսք ունի, այսպիսին պետք է լինի։ Հրաշք, հիմա կփորձեմ, ես կասեմ հաջողություն, սիրելիները, շնորհակալ եմ, որ դիտեցիք, շնորհակալ եմ, որ իմ հետ եք, իմ ալիքում եք, դիտում եք իմ բաղադրատոմսերը, չմոռանաք գեղեցիկ կիսվեք ձեր ընկերների հետ, մեկնաբանությունները գրեք, հարցեր ուղեք, եթե ձեզ անհասկանալի ինչ-որ բան է մնացել, ու շնորհակալ եմ լայքերի համար, բարի և հաճելի օրվա շարունակություն բոլորին։ Այնքան փոքրն է, այնքան լավն է, թեթև, շատ թեթև է։